Crystal Line, համով ջուր, պատմական աղբյուրից։ Թորն է շարունակում է պայքարը, ասելիքը հասիագրելով գրեթե բոլոր կառույցներին, այսօր հասիականությունը փոխված է, կխնդրեմ ներկայացնես առհասարակ երիտասարդի ասելիքի կարևորության մասին այս իրավիճակում։ Երիտասարդը յուրաքանչյուր իրավիճակում, յուրաքանչյուր պետության մեջ շատ մեծ դեր պիտի ունենա, այսինքն քանի որ երիտասարդն է պետության ապագան և շատ ողջունելի է, որ երիտասարդությունը ի վերջո այս կարևորագույն հարցին անտարբեր չի մոտենում և այսպիսի նախաձեռնություններով է հանդես գալիս, և վստահեմ, որ երիտասարդի ձայնը շատ լսելի պիտի լինի, այսինքն երիտասարդ ծերունդը հենց պետության մեջ են խաղ, որ ամենակարևոր դերը ունենում է և պիտի ունենա ապագայում։ Այսօր ուսանողները ներկայացնելով իրենց պահանջը նշում էին, որ Հայաստանի կառավարությունը պետք է գործուն մասնակցությունն ակտիվացնի, ինչպես է վերաբերվում այս պահանջատիրությանը ուսանողության։ Շատ կարևոր պահանջատիրություն է, որովհետև Հայաստանը որպես պետություն Արցախի անվտանգության գլխավոր երաշխավորն է, և այսօր տեսնում ենք, որ ներկայիս դրությամբ Հայաստան պետությունը, Հայաստանի կառավարությունը ուղղակի անգործություն է ցուցաբերում, և որևէ քայլ չի փորձում ձեռնարկել, հակառակը փորձում են տարբեր անատամ հայտարարություններ անել, և կոպիտ ասած փորձում են ձեռքերը լվանալ Արցախի հարցից և հրաժարվել Արցախից։ Դա անընդունելի է և երիտասարդությունը բնականաբար դեմ է դրան և